Armine Gevorkyan-ի զարդերը պատմություններ են պատմում իրենց գրողի ճաշակի եւ բնավորության մասին։ Դրանք պատմություններ են պատմում նաեւ իրենց ստեղծողի կրեատիվ մտքի վառ ու գունեղ խելառ աշխարհի մասին։ Մարդ, որը կարող է ցանկացած պարագայում ձեզ օգնել իր էներգիայով։ Ես նրան միշտ ասում եմ՝ գեղեցիկի վարպետ։ Ո՞նց կարող է հայլուց այդ նման կոպիտ նյութերից ստանալ այսպիսի գեղեցկություն։ Ցանկացած կին, ով իր մեջ իր կանացիությունը բացահայտում է, միշտ փորձում է ինձանից ինչ-որ զարդեր պատվիրել։ Ձեր առաջին զարդերը ինչպիսին էին։ Զարդեր սարքում էի դեռ մանկուց։ Այն պատմությունը, որը ես կերտում էի հետո, դա բարդ նյութներ, դա հայելին եւ ապակիներ։ Ինքը իր հոգու լույսն ու ջերմությունն է նվիրում մարդկանց իր զարդերի միջոցով։ Նա ունի նաեւ մարդկանց այդ շփվելու գեղեցիկ այբուբեն։ Սկսած առաջին տիկնոջից մինչև շատ փոքրիկ երեխաներ կան այդ, բայց բոլորը կանացիության կրողներ են։ Իմիջ Նաիրա Մկրտչյանի հետ 3 շաբթի 21-ից 5-ին երկրի եթերում։